Այսօր առավոտյան, երբ ընտրությունների արդյունքները դեռ անորոշ էին, Հայաստանում ԱՄՆ-ի դեսպան Ռիչարդ Միլսը վստահեցրեց, ով էլ ընտրվի Միացյալ Նահանգների նախագահ, նահանգները հավատարիմ կմնա ողջ աշխարհում իր ընկերներին և միանշանակ նաև Հայաստանին։ ԱՄՆ-ի կառավարության համար առաջնահերթ կմնա անկախ ու բարգավաճ հարևանների հետ հաշտ Հայաստանի կառուցումը, անկախ այն բանից, թե ով կլինի հաջորդ նախագահը։ Մենք Հայաստանի համար կմնանք կայուն հաստատուն գործընկեր, շարունակելով աշխատել ապահովելու այս երկրի հարուստ ու բարգավաճ ապագան, որին Հայաստանի քաղաքացիները արժանի են։ Դեսպան Միլսի կարծիքով ԱՄՆ-ում նախագահի փոփոխությունից հետո արտաքին քաղաքականության 80%-ը մնում է անփոփոխ։ Նա այս տեսակետը հայտնեց հղելով մեկ այլ ամերիկյան դիվանագետի, դեսպան Թոմ Փիքերին, ով նաև որպես պետքարտուղարի տեղակալ է աշխատել։ My experience, regardless of which party wins, Նա ինձ ասաց, Ռիկ, իմ փորձից եմ ասում, որ կուսակցությունն էլ գա իշխանության, արտաքին քաղաքականության 80%-ը մնում է նույնը։ ԱՄՆ-ի արժեքները, ազգային շահերը, աշխարհում մեր ընկերները արմատապես չեն փոխվում, երբ նոր նախագահ է ընտրվում, իսկ այդ 20%-ը, որը փոփոխվում է, կապված է նոր նախագահի շատ որոշակի առաջնահերթությունների հետ, երբ նա որոշ հարցեր առաջ է մղում մյուսների հետ։ Ռիչարդ Միլսի խոսքով արդեն հունվարին, երբ նոր նախագահը կգնա Սպիտակ տուն, հայտնի կդառնա, թե որոնք կլինեն ԱՄՆ-ի 45-րդ նախագահի արտաքին քաղաքական առաջնահերթությունները։ Հայաստանում Ամերիկայի դեսպանը նաև ընդգծեց, որ այնուամենայնիվ ով էլ դառնա նախագահ, երկրում տեղի է ունենալու խաղաղ իշխանափոխություն ԱՄՆ-ի սահմանադրության և ժողովրդավարական ավանդույթների համաձայն։ Democracy requires a free. Ժողովրդավարության համար անհրաժեշտ է ունենալ ազատ եւ անկախ մամուլ, որը կարող է քննարկել թեկնածուների ծրագրերի առավելություններն ու թերությունները։ Անհրաժեշտ է ունենալ լիարժեք եւ ուժեղ քաղաքացիական հասարակություն, որը կձևավորի ընտրազանգված եւ թեկնածուներին կներկայացնի այդ մարդկանց համար մտահոգիչ եւ կարեւոր խնդիրները։ Եվ վերջապես անհրաժեշտ է նաեւ, որ կառավարությունը, նախագահի թեկնածուներն ու ընտրողները մի հարցում համակարծիք լինեն, որքան էլ լուրջ լինեն հակասությունները տարբեր հարցերում, միևնույնն է, ընտրությունից հետո մենք շարժվում ենք առաջ, մի կողմը վերցնում է իշխանությունը, մյուսը դառնում կառուցողական դիմություն։ Հայաստանում ԱՄՆ-ի դեսպանատան քաղաքական և տնտեսական հարցերով բաժնի ղեկավար Մեթյու Յուսենը, անդրադառնալով արդեն 2017-ի Հայաստանի ընտրություններին, ընդգծեց, որ շատ կարևոր է, որ սահմանադրությամբ ու ընտրական նոր օրենսգրքով ամրապնդված փոփոխություններն իսկապես կյանքի կոչվեն։ Ազատ ու անկախ ընտրություններ Հայաստանում միանշանակ հնարավոր է ունենալ։ Մենք ցանկանում ենք տեսնել իշխանությունների տված խոստումների իրականացումը և ուզում ենք տեսնել միմյանց հետ աշխատող ընդդիմություն, որը իսկական այլընտրանք է առաջարկում Հայաստանի ժողովրդին։ Այսինքն, անելիք ունի ոչ միայն կառավարությունը, այլև ընդդիմությունը։ Բոլոր կուսակցությունները պետք է ջանքեր գործադրեն, որ ժողովրդավարությունն այս երկրում աշխատի, բայց իշխանությունների պարտավորությունն է բոլորի համար խաղի հավասար պայմանների ստեղծումը։ has an obligation to make sure it's a level playing field.